Դե ինչ բարեբոլորին ձեզ այդ Զարայան Լևոնն ու Տիրանն են։ Բարեբոլորին։ Եվ մենք շարունակում ենք մեր ամառային անցումները։ Այո, ցավոք սրտի դեռ շարունակում ենք։ Ամենից ի՞նչ դաշնակյանք հետ է դու չես ասում անցած սերիա մենք ենք անում, ես ենք անում։ Անցած սերիայում նույն բաներն էինք անում, ինչ անելու ենք այս սերիայում։ Իշո վապրոսի ես։ Ապեն զուրիշ բան այդ տակ շկրում գիտես։ Վրոցի փոխում ենք ատոմնի գեներատորները, հա։ Բայց պրիկոլը նրանում է, որ ինքը չի տաքանում ընդհանրապես։ Պիտրականը։ Երևի հոսանքի կարիք չկա դրա։ Չէ, ոսանքի կարիք կա հլը որ։ Լևոն։ Ուղղակի իր մեջ մի անգամից ավելի շատ է աբրաբոտ կան, ոչ թե շատ ատականը։ Արա Իրան ոչ բոնիս կլասը։ Այո, տիան դուս ոնց իր։ Նախը։ Եվ поэтому ходи по типу. При активации работы реактор постоянно нагревается, тем самым быстрее расходует топливо, поэтому для его охлаждения стоит подавать воду. А также можно использовать твердый хладагент по типу льда или снежком. Да. Для большой выработки рекомендуется держать буфер для топлива постоянно заполнением. Рах прескасес, инча лецву меча, вожде. Ինչա պետք։ Ֆոնդա։ Դիպրոսի շպես ուժաժենի է լվան։ Ակումուլյատոր, էներգոսնեժոք։ Հակառակ կոմոդ գրքի մեջ ուրիշ բաներ էլ կային մոտ չկա խոսքի։ Լավ, всё возможно։ Արա ուրիշ ինչ ա բան կա ռեակտոր։ Դեռ այդպես էլ մի քիչ դժվար գոնե։ Չէ։ Առանց կատակի քան հետպես ով ես խաղում։ Առանց կատակի ես պայն ես բացեմ մի քանի հատ ասեմ հերթու 5 4 8 Ապա դեն լուրջ ես ասում։ 22 հա։ Ապա 5 FPS-ը ո՞նց ես խաղում։ Մի քիչ բուժը։ Արա, արա բայց իմ մոդելն է 70 FPS-ա, չգիտես խի։ Ահա, չգիտեմ, ապր մի բան եղելը։ Չգիտեմ ինչ դա։ Հələ որ էֆիրը քես սխվում լավ։ Հա։ Ըն երրորդ location rate որ գրած է ինչքան է։ Ինչ location rate-ը։ Արա էֆիրը քի երրորդ տողը այնյանի։ Entity batching-ի հետ էս։ Երրորդ տողը Էյանի, որ Էյանի այ ոչ կա։ Արա դե, այ արա։ Բուֆերի հետ է։ Էլի արա, որտեվ որ RAM-ն է գրած։ Հա, allocation rate 820 MB վարկյան։ Ինչնում։ 1000։ Ներքև 400 Էյաները։ Չէ։ Allocated քանի տոկոս։ Անի գեգա վաբշե տակ allocated-ը։ 8000 Իսկիս վասյոն վինավատ Տերում Որ մի 30 գեկ չի տալի Մայնքրաֆտին 13 գեկ եմ տվել արա Ինչ է Ապես գիտեմ ինչից է Բայց ես էտի հաստատ չեմ ֆիքսի Այս ստարուբ է, այս սաղ է սրենք պտի ռելին ապել ինչ արիք մեր հոսանքը Ստարուբ է կիմեջ որ հոսանք չկա դրեմ ասին է խոսկետում Հա Դա նարմալն է Տարին շուր խրանլիշ է ես լստե Հա Որտե Չէ սրանլիշ է է գալի Ատոմականի Չէ բրատան ստե Դպեղը Ինչո՞ւ ենք պետք է լեզվի։
Beceren genel hızı bilmek. Petrol'e petrol. Amazon'a ben geldim. Esin çab vakumlu vadin oy nakap içeli. Anulyatır. Levon vadi noy, levon vadi noy. Agabari ulba, otas levonam. Not you levonam Araba bila. Mekke A2 siz uçak sanır çe. Abi te es gijan alti meşterem ya te aeri trobe kemanga. Galat hangi çençel? Առանց այն ապա ասում ես կոնկրետի մեղք եմ ապրում ապա Տիրանի շարքավիճակից պետք է միձև պարծանել ես բոր կենարակի մեջ երի քանի մաս Տիրան բաներ Հայաստան արագացրա, ինչ ասեմ Տիրան։ Տիրանից հասկանում ես կախված։ ինչի դեր պետք է էներգետիկ կուբերը Ինչ էներգետիկ կուբեր։ հոսանքը որ մեջն է հավքում Որ հարևոտ եթե շատ հոսանք արտադրենք, հոսանքը մեջը լցվի, որ Արե գիշերը 10-ած սոլնեշտի պանելն է, հա քո հույսը։ 10-ած սոլնեշտի պանել չի ապեր։ Անե է։ 19 հատ ստեղը։ Ահա։ 5-7 հատ ստեղը։ Հատը ինչքան է։ 60։ Ախա գրած 320։ 320 F-ը։ Ա, առաջինն է 80 մենակ։ Սրանք 320-ը։ Առաջինը 5-ը։ Գնաց։ Առաջին Տիրանն է սարքե։ Հան Տիրանի շնորհություններ կամ մեր համալոտներից։ Մոտակա ժամանակներս կլեն երևի։ Ուր ենք հասել։ Մնացել էս հելիշի համար մի քանի հատ բան։ Բայց մնացած ոտեր մոտեր սարքել ես։ Է, դա հելիշի համար։ Ինչ է մնացել։ Էս սլիտակ չորնը ժելեզը դեռ մնացել է կրաֆտանեմ ուղակի։ Ա։ Так же хорошо. Ой, շնորհակալություն, հաջողություն։ Так минимум. Ինչ է սարկում ձեր։ Հոսանքի հետ կապված է։ Ապե հերիք էլի, սենց ախմախ տրիլիարդ հատ լավայի գեներատոր դնես։ Այդ դրանից էլ է կախվում, ապե սերվերներում մի բանի վրա, ես որ լավայի արտադրում։ Մի օստրի վրա 20 հատ ես կարող դնես։ Ես քանի հատ ես դրել։ Մի օստրի վրա 20 հատ ես կարող դնես, որ սաղ է դրանից չշարես արա։ Չէ, որովհետև տրակցնում ես սերվերը։ Հաշվարկա մեջ է դում, լավակա կա, ոսան կարտադրենք, չկա, չեն կարտադրում։ Արա, էսիա մեր սպասփրկություն է սպայդրության բարձրը։ Ինչքան է ոսան կարտադրում մի հատիկը։ Էս դեմինները 200 ամենաներքևի հարգինները։ Վերևինները 40։ 40։ Սոնիսը զբաղվում մի քանի հատ էլ։ Ինչ է դիան։ Ամեն մեկից քանի հատ է։ Ինչ է։ Այդ լավայի գեներատորները։ Հա։ 100 քանի է դիան։ Ընդհանուր։ Ապտի սարքենք ինչը մնացածն է։ Մենք շերտ ունենք։ Այ հա շերտ ես կսարքեմ ասա։ Ալա դաշեն Ամենան դիր զորքեն ես պատրաստ եմ 5 պեսով խաղալ։ Տիրան, ո՞նց ես դու զիբիլը 5 պեսով խաղալ։ Բաբշե, որն էս հետաքրքիր է, այս տեխնոլոգիաները բանը շատ կը խոգի ջանջալ։ Բոլշեմն են հիդրուկ։ Մաքսիմ էս կանտի եմ դիա։ Ինչի՞ ցարքի։ Հետաքրքիր է։ Սրանից է սարքում, սրանից թել է սարքում։ Հելից շերտ։ Այ, ինչ որ մեկը կոմենտներում գրել էր գունավոր քարից շատ դրեք տղեք։ Իսկ մենք գունավոր քարից ընդհանրապես չունենք։ Արա դու ապուշ ես։ Չեմ ваша проблема։ 5000 հատ գունավոր քար կստեմ։ Ինչներիս է պետք այդ գունավոր քարը։
Pazarız bir pliçom Ձեր դուքը մսի իրե կամիսը տեստ այդ տրեմ որ 10-րդ սերիան գրել է 90-րդ սերիանը։ Հա, 92 ստավրոցի։ Այո, մաս։ Օքսիգեն տանկերից է պետք։ Լեոնարդո Դիկաբրիոյի Ա մեն չէի բանալու։ տեսե որ դրա ինձ է պետք տիրան։ Չէ։ Անասուն ես դու տիրան։ Հիմացա ծեղի։ 6 հատը պետք դրանից, քանի մենակ Նագրուդնիկինա պետք։ Ահա, հələ մի հատ նագրուդնիկ։ Մի սեթ սարքի ես այսօր թռնեմ ցույց տա մարդկանց դեզերքի ինչ արա։ Ինչ աշակում մենակը սթռնում լավան։ Ես ի՞նչ սենես համարա։ Ձու ես սանում։ Ինչ որ էի։ Ես ի՞նչ սենա գալի։ Զարը լսում եք, չէ ի՞նչ սենները հանում։ Գնա բուժվի ապեր, դիտան դես։ Մինի կոչիկի սենները հանում։ Արմիր գրասից էլ ոնց է սարքը։ Գրասիցելների բլոգից։ Գրասիցելների բլոգից։ Մենք ընդդեմ դաժե ունենք, որ եթե հսկ գտնես, արա կաները։ Իս շերտը վերց իրեք հատ սարքի էլ։ Յախ, քարալ։ Արմիր։ Ես ի՞նչ դու կիվես մի տրիլիոն հատ շերտ եմ սարքի սովորական էլ բանել։ Գրասիցելնի շերտին։ Ես 12-ը մի տրիլիոնն է։ 64-ը դիեն հեսա։ Չո։ Արի սարքի կարմիր դու։ Հա, համբերի էփումա գույնը։ Ինչ խոսք, լագիչսկի է որ գույնը էփումա, բայց դե։ Ինչպես ասել է Պյուրատոսը, այնինչ ձեր չի կարող գերել։ Ես չեմ եկ հասկացում հենց այդ հենց որ ասա Պյուրատոսը։ Անտիան։ Աղեմ Լևոնին, աղեմ ես, աղեմ ես, աղեմ ես, աբեր, խի ես ինդուկցիոնի պլավենյաները չի աշխատում, խիա մեջ էլ տրիս տրզ զավիտարը։ Որտև դիյանին ես ասել եմ էտի ոնց աշխատում, թե դու դեգեներատ ես, պտի մեջինը մաքր ես, աբեր։ Իլանդակներ, արա խի հենց անողը չի մաքրել, արա ես իրա ցավը տա քաչալին, արա կարակեմ պիցալետով։ Մենակ իմ մոտ զարի ձերը մի ձևի։ Ահա, մենակ կամ։ Իս մեջ դերսը։ Մենակ կամ։ Միկրոֆոնը արդեն ճմրտվել է նաուշնիկի, հա ներքև է իշնի։ Դավայ տիրան, դու կրնաս տիրան։ The final tiran. Մի երկել է ոնդու վիզվերսնականում ու զարկելում է գրոտան է երկել թխոս Իչ է լում են Ալևս կրասնայ շերսը ոնց էր սարքիր սովորական։ Որակ։ Սված շերսած շերսը որ իստվել ես միներալնի է։ Դու ես ինձ էտ շերսը տվետ իրան։ Ասներ ես 64-ը դու էր տվ իրար այս ասի ուրը ասիր արքյորը։ Անտի եմ, ան, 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 Հավատացեք Լևոնը բամբուկ չի ուտում Զարեհին բռնացրել է ու չասեմ ինչ անում ու Minecraft խաղալ է ստիպում Արա կարող ես ինձ բացել դու գլխավոր իմաստը որն է 3 հատ ոսկու ցունդուկ դնելու ուստի Ինչ է այս 3 հատ ցունդուկի հետ էս Ապե, երբ որ 5 միլիոն ստակ բան ես բերում ժարի տանում, ի՞նչ է։ Սոնալ սիգնալ եմ սարքում։ Դե դու, մենք բերում ստե դրևնի աբլոմ կեք էինք սարքում խոսքի։ Երկու ժամ սիգնալ էի սարքում ստե 4000 հատ կար։ Պատահում է ինչ խոսք։
Քո հետ կարա, հա։ Կանիստր կա ինչ որ մեկի մոտ մնացած։ Չէ։ Նա կերտոտ խոզերն է նրանց մոտ կանիստր պահում։ Քանում են, հա։ Ես ունեմ կանիստր։ Վիվոդ ես դելեց ես սամի։ Իրանց տես բաղվածը։ Հառա դիայն բուլինգի մի ենթարկեք, որտեղ դիանը կարա հանգիստ դիեզերանա վնստի ու գնա։ Իսկ ես հավատա դիրանից սպասում եմ, որ ինքը տես բան կանի։ Դու հավատա դիրանից սպասի, որտեղ ամանորին դիրանը գալու ա քեզ։ Զարինց երկու հատիկ բլիտը պետք։ Եթե կարաս այդ կոմպլիտը քանես ու էլի նույն ձև նույն բանը լցնես տեղը, արա։ Too old that you about you. Так. Սովին չի հիշավ արա ժամը։ Արկ կասմանավտ, ալի զարբեզ դուք ես տարան որ տամ ես կասմանավտի։ Իսնից սնամ տրավա, տրավա ու դոմը։ Կեն կարաս պահես։ Մուհահահա, այն լես ես իլով ինչ են։ Արկս։ Դա բեշեր է տուր։ Ավ էր վենջեր։ Կասկեն կարաս պահես։ Ան, դիրան։ Անձեր։ Վերջապես ճարեցինք ժողովուրդ։ Հա, մենակ մածկեն ունենք, հա։ Ծավալի է։ Շատ։ Մեզերի տվիս գլխարկը չցրեք տականքներ։ Օքսիգեն ոնց են ստանում։ Ոզդուխ ոնց են լցնում սրա մեջ։ Ձեր շերսը ոնց է սարքում սովորական։ Սարքերը մի քիչ չկլի։ Կանապլայի են բանը, պարանների ես հերո եմ դրան։ Կանապլայի պարանների ցակում ես նիտկա, նիտկեքից շերս։ А что так? Можешь напевать, что ли? Զուտ աստ երևույթի ես գուշակեցի, որ ոզդուխը ստացվում է բանից, ջրից։ Ոչ մի ինֆորմացիա դրա վերաբերյալ չկա, որ ջուրը լսրեք մեջը։ Գուշակիր։ Ես դու ճիշտ գուշակիր։ Հա։ Ռեսպեկտ, Լևոն։ Կասեի դաժե ռեսպեկտո պատրոնուս։ Էքսպեկտո պատրոնո։ Արա, ինչ էքսպեկտո, այ։ Տամբուլ, արա։ Լևանսը վրաված։ Լևանսոն։ Սյո, վերջապես Լևոնի զզվելի բաները լցվան լրիվ։ Որ ինչ արագ է լցվում արա դզումը։ Արա զար։ Հմ։ Ես ինձ հույս ունեմ, որ դու բարի կգտնես ուլտիմեյթ կսարքես։ Մեր օբշի օպտի համար։ Այայայայայայ, արա, հանա ինչ հույսեր են քեզ տանջում արա։ Արա ստեպտի որ ալնի կրաֆտի համար շլը, ինչքան կա։ 32 տիրան։ Կակ մինիմում մենք 34 հատ ուր ես տիրանան։ Հետևը դեմ կսա։ Մի քիչ էլ ես եք սարքեմ դյան։ Ոխ, որա։ Իշքան շատ ենք են լավ, պետի հիշիր։ Շարը։ Այդ տենց չի աշխատում, հան տասատ եք ես դիրը։ Զար։ Մարդը։ Արա ացտանի ատմինը, ես է դրանցից ոչ մի հատիկ չեմ սարքեմ, ինչև խաղի վերջ ոչ մի հատիկ է չեմ սարքելու, ինչ ես ուզում հարամանեցին ստատիստիկաները։ Սարքել ես։ Չեմ սարքի։ Ու միա ես վիդյո դակազացեց ստա։ Դե չեմ սարքի։ Բոլորին շնորհակալություն դիտման համար, դրեք լայք, բարարտագրվեք, ալիքին, սերմեք, զանգակի վրա։ Ցտեսություն։ Եվ ցտեսություն։ Ցտեսություն։